Սյունիքի մարզպետը ճանաչողական այց է կատարել մարզային փրկարարական վարչություն, տեխնիկական հագեցվածությունից մինչև շենքային պայմաններ ու աշխատակիցների պատրաստվածություն։ Բոլոր այս հարցերը արժանացան Հունան Պողոսյանի ուշադրությանը։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում մարզի ղեկավարը հետաքրքրվեց, որքան արագ են կարողանում արձագանքել ստացվող կանչերին, օրվա ընթացքում ինչ ծանրաբեռնվածությամբ են աշխատում, ինչպես են կարողանում ապահովել հեռահաղորդակցությունը մարզի մյուս հրշեջ փրկարարական ջոկատների հետ։ Ընդգծելով ձյունառատորերը սարերի ետևում չեն արտակարգ ռեժիմով աշխատող կառույցի դերն ու նշանակությունը տարվա այս ժամանակահատվածում մի քանի անգամ մեծանում է, դրա հետ մեկտեղ խորտորեց վերանայել համայնքների քաղպաշտպանության պլանները։ Հանգամանքս, որ բոլորի մոտ համատեղ պլանները մշակված լինի, թարմացված լինի և ժամանակին համանալ։ Այն հնից արտատպած բաներ չեն, ձևակերպումի չկրի։ Շատ կարևոր բան է, նման իհարկե աստված մի առասպետ լինի, Մարզպետին շրջայցի ժամանակ ուղեկցում են Կապան համայնքի ղեկավար Գևորգ Փարսյան ու փոխմարզպետ Գորթ Հադևոսյանը։ Վերջինիս խոսքով այցերը սկսել են մարզային վարչությունից, կշարունակեն նաև մյուս համայնքների հրշեջ փրկարարական ջոկատներ այցելելով։ Եվ մարզպետը իր պաշտոնավորման ընթացքում առաջին անգամ է տեղում ցանոթանում մարզային փրկարարական վարչության պայմաններին, հիմնականում իրենք ջերուցման խնդիր ունեն։ Արդեն 15 օր է վարչության պետի պարտականությունները դարձյալ վստահվել է 2015-ից 17 թվականներին պաշտոնավարած Բագրատ Զաքարյանին։ Մայրաքաղաքից վերադարձել է մարզ ոլորտի զարգացման ու առավել արդյունավետ աշխատանքի պատրաստակամությամբ։ Պետք է թարմացվեն Սյունիքի մարզի հրշեջ փրկարարական տեխնիկաները, յուրաքանչյուր ջոկատի պետք է տրամադրվի 2019 թվականի մարտ ամսից հետո հրշեջ փրկարարական մեքենաներ, յուրաքանչյուր ջոկատին 2-ական հրշեջ փրկարարական, իսկ 1 ավտոսանդուղ Կապանի հրշեջ փրկարարական ջոկատին։ Հաշվի ենք առել Կապան քաղաքի բնակչության քանակը և շենքերի բազմահարկ լինելու քանակը։ Խոսելով առաջիկա անելիքների մասին, վարչության պետը տեղեկացրեց, հայ-ամերիկյան ծրագրով նախատեսվում է նորոգել Սիսիանի հրշեջ փրկարարական ջոկատի ավտոտնակները և ամբողջովին վերակառուցել Մեղրու հրշեջ փրկարարական ջոկատի շենքը ու համալրել անհրաժեշտ գույքով։